Ես տեսել եմ նաև, չէ, հոկտեմբերի 2-ի դեպքերը, երբ որ Նիկոլի խուժանը, Նիկոլի խուժանը հենց այդպես էլ անվանում եմ այդ կատաղած, գազազած, բենզին ծակված ամբոխին, մեզ պատանդ էր վերցրել խորհրդարանում եւ մինչեւ առավոտ մենք չէինք կարողանում խորհրդարանից դուրս գալ, որովհետեւ ես եմ տեսել, թե ինչպես մի հատ նարկոման լակոտ մագլցում էր երրորդ հարկ մարդու իրավունքների հանձնաժողովի իմ աշխատասենյակը հաշվեհարդար տեսնելու համար։ Ես տեսել եմ, չէ, իմ մաշկի վրա եմ ես այդ պրեսինգը զգացել։ Եւ այնպես որ եթե Նիկոլ այդ թավշյա, խաղաղ, իշխանափոխություն այդ բառերը մի օգտագործի, այդտեղ թավշյա երևի եղել է միայն ձեր ակտիվիստուհիներից մեկի պիջակը, որով ինքը փակում էր արագաչափերը, մնացած ամեն ինչ եղել է բռնի, տոտալ ահաբեկումներով, տեռորով, շանտաժով քո եւ քո արտաքին տերերի կողմից։